Մայիսի 29-ին ժամը 14-ին Վաչե եւ Թամար Մանուկյան մատենադարանում տեղի կունենա Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի հրատարակչության տպագրած մի շարք գրքերի շնորհանդես։ Լույս է ընծայվել գերմանացի պատմաբան եւ ցեղասպանագետ Միքայել Հեզեմանի «Հայոց ցեղասպանությունը. Առաջին աշխարհամարտի ընթացքում իրագործված մեծագույն հանցագործությունն ըստ Վատիկանի գաղտնի արխիվի անտիպ փաստաթղթերի ուսումնասիրությունը»։ Հայտնաբերված պատմական վավերագրերը նորովի են բացահայտում ցեղասպանությանն առնչվող բազմաթիվ կարևոր հանգամանքներ։ Պատմական գիտությունների թեկնածու Ավետիս Հարությունյանի «Հայ գաղթականությունն առաջին աշխարհամարտի տարիներին եւ հայ առաքելական Սուրբ Եկեղեցին» աշխատությունը սկզբնաղբյուրների համակողմանի ուսումնասիրման եւ համադրման միջոցով պատմաքննական եւ պատմահամեմատական վերլուծությամբ ներկայացնում է առաջին աշխարհամարտի տարիներին երիտթուրքական կառավարության հակահայ քաղաքականության արդյունքում առաջացած հայ գաղթականության պատմությունը եւ հայ գաղթականության ու հայ առաքելական եկեղեցու փոխկապակցված հիմնահարցի համալիր վերլուծությունը։ Պատմական գիտությունների թեկնածու Արմինե Տիգրանյանի «Արցախի մշակութային ժառանգության ոչնչացման եւ բռնայուրացման Ադրբեջանի քաղաքականությունը» վերնագրով ուսումնասիրությունը անդրադարձ է 2020-ից 2025 թվականներին Ադրբեջանի սանձազերծած պատերազմներին, էթնիկ զտման եւ ռասայական խտրականության հետեւանքով Արցախի պատմական հայկական մշակութային ժառանգության համակարգված ոչնչացման եւ յուրացման քաղաքականությանը, մշակութային ժառանգության միջազգային պաշտպանության գործիքակազմին։ Պատմական գիտությունների թեկնածու Տեր Արարատ քահանա Պողոսյանի «Սուրբ Էջմիածնի դերը 16-ից 17-րդ դարերի հայ ազատագրական պայքարում» աշխատությունը համակարգված կերպով բացահայտում եւ վերլուծում է Ամենայն Հայոց Կաթողիկոսության հոգեւոր կենտրոնի՝ Սուրբ Էջմիածնի դերակատարությունը հայ ազատագրական պայքարի գաղափարական, քաղաքական եւ դիվանագիտական գործընթացներում, ընդգծելով ինչպես հոգեւոր առաջնորդների, այնպես էլ ազգային գործիչների փոխկապակցվածությունը։ Պատմական գիտությունների դոկտոր Կարեն Մաթևոսյանի եւ բանասիրական գիտությունների թեկնածու Թամարա Մինասյանի համահեղինակած «Արցախ. վանքեր, եկեղեցիներ եւ ձեռագրեր» վերնագրով նկարազարդ գրքում ներկայացվում են Արցախի վանքերն ու եկեղեցիները որպես հայ ձեռագրական մշակույթի կարևոր կենտրոններ։ Մայիսի 29-ին ժամը 14-ին Վաչե եւ Թամար Մանուկյան մատենադարանում գրքերը կներկայացվեն հանրությանը։